Շտապօգնության վարեցես։ Ամանորիտոնական ու նախատոնական օրերին Երևանի շտաբ բուժօգնության ծառայությունը սպասարկել է օրական միջինը 900 կանչ։ Դեկտեմբերի 30-ից հունվարի 6-ը ստացված կանչերի ընդհանուր թիվը 5759 է։ Դա 603-ով ավելի է, քան եղել է նախորդ նույն ժամանակահատվածում։ Մանկական կանչերի թիվը եղել է 623, որը 401 կանչով ավելին է, քան ցանցալ տարի։ Պետք է ասեմ, որ ավել ենք սպասարկել սուր շնչառական հիվանդություններով տառապող հիվանդներին, դա կազմել է 786 հիվանդով ավելին, քան ցանցալ տարի, որովհետև հիմա մի փոքր ավելի բարձր է անկախ COVID-ի առկայությունից, նաև սուր շնչառական հիվանդությունների թիվը։ Թակուի Ստեփանյանը նկատում է, որ նախորդ տարի, երբ բնակչությունը COVID-ի պատճառով բժշկական դիմակները ավելի կանոնավոր էր կրում, դրանք էապես պաշտպանում էին նաև սուր շնչառական վարակներից։ Ամեն դեպքում այս տարի էլ, ինչպես միշտ, կանչերի ամենամեծ մասը սիրտանոթային հիվանդությունների հետ են կապվում։ Օրական միջինը 900 կանչ սպասարկելը, ըստ Թակուի Ստեփանյանի, հատուկ է նաև տարվա մնացած օրերին։ Ծառայության ղեկավարը դա արտակարգ պայմաններում աշխատանք է համարում և հայցում այն մարդկանց ներողամտությունը, որոնք դժվարությամբ են կարողանում կապ հաստատել։ Այդպիսի դեպքերի համար Ստեփանյանը հիշեցնում է ծառայության երկրորդ հեռախոսահամարը։ Շատ հաճախ լինում են զանգեր, որ չեն կարողանում միանալ 103-ին, համարելով, որ ծառայությունը երևի թե վատ է աշխատում և հեռախոսազանգերին չեն պատասխանում, բայց ուզում եմ օգտվելով առիթից նաև ասել, որ ոչ թե չեն աշխատում, այլ ուղղակի զանգերի թիվը այնքան մեծ է, որ ուղղակի մարդիկ չեն հասնում կանչերը գրանցել, այնպես որ միշտ ներկայացրել ենք, որ բացի 103 ծառայության հեռախոսահամարից, մենք ունենք 536651 հեռախոսահամարը։ Բայց չնայած դեկտեմբերի 30-ից հունվարի 6-ը սպասարկված կանչերը ավելի շատ են, քան եղել է նախորդ նույն ժամանակահատվածում, նվազել է հոսպիտալացվածների թիվը։ Հիվանդանոց է տեղափոխվել 76-ով պակաս մարդ։ Իդեպ, օրական սպասարկվող 900 կանչից հոսպիտալացմանը ավարտվում միջինը 150-ը։ Աննա Զախարյան, Հովհաննես Քյուրքչյան, Լուրեր։